Բժիշկները առանց սահմանների միության Հայաստանյան առաքելությունը 30 տարեկան է։ 30 տարի անց միության անդամները կրկին Գյումրիում են։ Բժիշկները առանց սահմանների միությունը աշխարհի խոշորագույն բժշկական մարդասիրական կազմակերպություններից մեկն է։ Գործել է Հայաստանում 1988 թվականի Սպիտակի ավերիչ երկրաշարժից մի քանի օր անց, շտաբ բուժօգնություն տրամադրելով տուժած բնակչությանը։ Հովելյանական տոնակատարությունը մեկնարկեց Հայաստանում բժիշկները առանց սահմանների միության 30 տարվա գործունեությունը ներկայացնող ֆոտոլուսանկարների ցուցադրությամբ։ Բժիշկները առանց սահմանների Հայաստանյան առաքելության ղեկավար Իզաբել Բրետոն նշեց, որ իրենց առաքելությունը Հայաստանում կավարտվի 2019 թվականին։ Նախկինում մեր կարիքը շատ էր զգացվում, շատ ծրագրեր ենք այստեղ բերել։ Ամենակարևորը եղել է նոր դեղերի ներմուծումը։ Սակայն այս պահին Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունն ի վիճակի է այս դեղերը ներմուծել սեփական ուժերով, և մենք տեսանք, որ այստեղ մնալու կարիքն այլևս չկա։ Միջոցառմանը հրավիրված էին բժիշկները առանց սահմանների միության ներկա և նախկին անձնակազմը, շահառուները, գործընկերները։ Ես երկրաշարժից մի քանի օր հետո եմ եկել Հայաստան։ Լենինական և շատ ծանր էր տեսնել աղետի գոտում քանդված շենքերն ու վիրավորներին։ Մենք օգնում էինք նրանց, մի մասին էլ, ովքեր շատ ծանր էին, ուղարկում էինք Երևան։ Ամեն ինչ շատ տպավորվել է իմ մեջ։ 100 հոգանոց խմբով էինք, նրանց մեջ սփյուռքը հայեր էլ կային։ Աշխատել ենք միասին, հուսով եմ մի օր դեռ կհանդիպենք։ Սկզնական շրջանում Հայաստանում նման կառույցներ ընդհանրապես գոյություն չունեին։ Ճիշտ է, մենք համագործակցում էինք ոստիկանության հետ, բայց քանի որ դա նոր էր Հայաստանում, առաջին քայլերն էր, շատ մեծ աշխատանք տարվեց այդ երեխաներին օգնելու, փողոցից կտրելու և ընտանիքներ վերադարձնելու հարցում, և կարծում եմ, որ լավ կլիներ շարունակվեր, բայց քանի որ ամեն ինչ ունի սկիզբ, նաև վերջ, ու նաև հետո իրենք գտնում էին նաև, որ դա MSF-ի սկզբունքներից է, որ իրենք անում են առաջին քայլերը, և հետո մեր պետությունը պիտի կարողանա շարունակել աշխատանքը։ Առիթը եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել բժիշկներ առանց սահմանների կազմակերպությանը տարիների ընթացքում մեր կողքին լինելու համար եւ մի քանի հարյուրավոր կյանքեր փրկելու համար։ 30-ամյա տարեդարձը նշելու համար Գյումրիում էր նաև բժիշկներ առանց սահմանների միության ֆրանսիական մասնաճյուղի նախագահը, ազգության փայ Մկրտիչ Թերզյանը։ Վերջինս նշեց, որ ազգության փայ լինելով հանդերձ, երբեք չի միջամտել միության գործունեությանը։ Միության կողմից 2018 թվականի բյուջեն կազմել է 254 միլիոն եվրո։ Կազմակերպությունը աշխատում է այն վայրերում, որտեղ կա կարիք, ու մենք այս վերջին տարիներին համարում ենք, որ պետք է նոր դեղամիջոցներ ներմուծենք տուբերկուլոզի համար, որովհետև դեղի նախարարությունը դժվարություններ էր գտնում այն ձեռք բերելու համար թանկարժեքների պատճառով, և այդ պատճառով ենք մնացել Հայաստանում այս վերջին տարիներին, և ոչ թե այն պատճառով, որ ես ազգությամբ հայ եմ։ Բժիշկներ առանց սահմանների միությունը Արցախի Հանրապետությունում իրականացնում է պատերազմի ստուժածների աջակցության ծրագիր։ Մեկ այլ ծրագրի շրջանակներում բժիշկներ առանց սահմանների միությունն աջակցել է Վարդաշենի հատուկ կրտահամալիրի երեխաներին։ 2005 թվականից ի վեր միությունն աշխատում է տուբերկուլոզի ոլորտում, աջակցելով տեղակայուն տուբերկուլոզով հիվանդներին։ Գյումրու քաղաքապետն ի նշան երախտագիտության բժիշկներ առանց սահմանների միության աշխատակիցներից մի քանիսին հանձնեց շնորհակալագրեր։ Լուսինե Պողոսյան, Կարապետ Առաքելյան, Օրագիծ։